ուղերձը, ճիշտ ասած, ոչ թե մեր սերունդը պետք է տա, այլ ուղերձը տվել են արդեն մեր պապերը, մեր հայրերը, մեր եղբայրները, որ տարատեսակ ֆաշիզմների ողնաշարը կոտրել են, սկսած Եվրոպայից եկած ֆաշիզմը, հա, գերմանական ֆաշիզմը, որ գերմանացիները ընդունեցին, գերմանացիները կարողացան դուրս գալ այդ ֆաշիզմի այդ ահավոր, հա, այդ մոլուցքից եւ կառուցեն եւ դառնան քաղաքագիրտ ազգ։ Ցավոք այսօր մենք տեսնում ենք, որ նույն Ադրբեջանը եւ Թուրքիան շարունակում են իրենց ֆաշիստական քաղաքականությունը, հայատելության, հայացիան քաղաքականությունը, եւ միակ, եթե ցանկանաք, խորհուրդը այս տոների նաե, որ միայն պայքարով մենք կարող ենք լինել, մնալ եւ զարգանալ որպես ազգ, որպես պետություն։ Այսօրվա տոները մի խորհուրդ են, որոնք ցույց են տալիս, որ եթե մենք միանում ենք, եթե մենք միասին ենք, մենք միշտ հաղթում ենք։ Որ վարքյան մեզ փորձում են պառակտեն, որ վարքյան մեզ փորձում են շեղեն, խեղաթուրեն, այդ ժամանակ սկսում են մեծ խնդիրները։ Ես շնորհավորում եմ բոլորին հայրենական մեծ պատերազմի հաղթանակի առիթով, շնորհավորում եմ բոլորին Շուշի ազատագրման օրով, որովհետև ըստ էության Շուշի ազատագրման օրը դա մի խորհրդանիշ է, որը արցախյան գոյամարտի հաղթանակն է խորհրդանշում։ Շնորհավորում եմ Արցախի պաշտպանության բանակի ձևավորման օրվա հետ։ Եվ գիտեմ մի բան, ամենակարևորը, որ մենք հասկանանք մի բան, մենք ենք, եւ միայն մենք ենք պատասխանատու մեր թե զարգացման, թե անվտանգության համար, ոչ ոք մեր տեղը դա չի արի։ Ապոնապոյան ներկայումս հայ-ռուսական հարաբերությունները ինչպես է գնալու, ինչ վիճակում են։ Ես գնահատականներ հայ-ռուսական հարաբերությունների ներկայիս, հա, փուլում կարող եմ տալ միայն մի ձևաչափով, մենք պարտավոր ենք խորացնել, ավելի լայնել, հնարավորինս չափ ավելի, ավելի եւ ավելի խորացնել մեր հարաբերությունները մեր թե ստրատեգիկ գործընկերոջ չէ, թե ստրատեգիկ դաշնակցի, թե մեր եղբայրական ժողովրդի հետ եւ եղբայրական պետության Խոսքը Ռուսաստանի մասին է։ Դրա հետ մեկտեղ այ հենց այսօրն է խորհրդանշում, թե մենք ինչպես միասին բոլորս կարողացանք ֆաշիզմի մեջքը կոտրել։ Ցավոք վերջնական չստացվեց կոտրել, քանզի կրկնեմ եւս մեկ անգամ, Ադրբեջանի եւ Թուրքիայի ֆաշիստական դրսևորումը ցույց է տալիս, որ առայժմ պայքարելը, պայքարը առայժմ ավարտված չի։ Խորհրդական, հայ-ուկրաինական, հայ-ռուսական, ռուս-ուկրաինական հարաբերությունները։ Տեսեք, մենք տեսնում ենք, ես հասկանում եմ, մենք տեսնում ենք հարաբերությունների բարելավում, ոչ թե հակասությունների վրա խաղալով այդ երկու եղբայրական ազգերի եւ պետությունների, այլ ընդհանրությունների վրա անպայման։ Իհարկե, ես բնավ չեմ տեսնում ոչ մի խնդիր, որ զուգահեռ խորացվեն հարաբերությունները։ Նամանավանդ թե Ուկրաինան, թե Ռուսաստանը վաղթոշ իրենք կգտնեն այն ընդհանուր եզրերը եւ կգան որոշակի համաձայնության։ Այստեղ ամենակարևորը նա է, որ մենք որդեգրենք այն քաղաքականությունը, որը ընդհանրության հիմքի վրա կառուցված կլինի, ոչ թե հակասության։ Դա է ամենակարևորը, ես հավատում եմ, ես գիտեմ ինչու ոչ, Հայաստանը երկու, թե Ռուսաստան, թե Ուկրաինա պետություններում էլ ունի մեծ հայկական համայնքներ, ինչու ոչ, եկեք օգտագործենք այդ պոտենցիալն էլ։ Արդարացի դիրքորոշ, արդարացի դիրքորոշումը նա է, որ մենք պետք է անպայման հաշվի առնենք բոլոր հանգամանքները եւ արդարացի դիրքորոշում ունենանք։ Չէ, ավելի ուղիղ, մենք այսօր տոնում ենք երաթոն, դուք արդեն գնացիք դեպի լրիվ ուրիշ կողմ, Ժորժ ջան, եկեք սենց անենք, պատրաստ եմ պատասխանել բոլոր հարցերին, բայց այսօր այն տոնն է, այն խորհուրդն է եւ այն օրն է, որ պետք է մի քիչ սենց գեոքաղաքականությունից, գեոպոլիտիկայից դուրս գանք եւ ավելի սևեռվենք այն խորհուրդներին, որի մասին դուք ասացիք։ Շնորհակալություն։ Արցախի վերաբերյալ էլ, Արցախի վերաբերյալ
հետևյալ, ներկամս ինչ վիճակում է սահմանի դրությունը։ Ժողովուրդ ջան, Արցախի վերաբերյալ գոյություն ունի սենց մի բան, հիշեք, մինչև Ադրբեջանը եւ Թուրքիան մեր հարևաններն են, միշտ կա պատերազմի վտանգ, որովհետեւ գոյություն ունի այնքան խորքային հակասություն, այստեղ ազգերի խնդիրը չի, այստեղ էլի ասում են ինքը գեոպոլիտիկի խնդիր է, գեոքաղաքական խնդիր, աշխարհաքաղաքական խնդիր է։ Կրկնեմ պարոն Գագիկ Ծառուկյանի խոսքերը, հայ ազգը Արցախի հարցը լուծել է դե ֆակտո, մենք պետք է միայն ստևրվենք եւ բոլոր ռեսուրսները կցենք դե յուրե լեգիտիմիզացիայի վրա, վերջ, ուրիշ խնդիր մենք չունենք լուծելու։ Ինչ վերաբերում է պարբերաբար լարվածություններին, ես իզուր չհաշեցի, որ ֆաշիստական երկիր է, բայց իհարկե պետք է լարի, ինքը ուրիշ ռեսուրս չունի բացի ատելությունից, բացի լարելուց, բացի իրավիճակը սրելուց, ուրիշ ռեսուրս չունի։ Իսկ այդ հակասությունը, լարվածությունը կարգավորման ի՞նչ մեթոդներ եք տեսնում եւ ներկայի իշխանությունները այդ քայլերը ձեռնարկելու ինչ հերաշք։ Տեսեք, ես եւս մեկ անգամ կրկնեմ, չեմ քննարկում ներկայի իշխանությունների քայլերը, քանզի մասնակից չեմ բանակցությունների։ Բանակցությունները ունեն խորքային, այո, այդ այսպես կոչված silence կամաց, հա, անձայն որոշակի բայր, ես չեմ քննարկում եւ դա կոռեկտ չի։ Սակայն համոզված եմ, որ հստակ հարցադրումները ոչ թե Թուրքիու կամ Ադրբեջանցու, որ ըստ էության էլի Թուրքիա, իրանց դեմ պետք է դնենք, այլ պետք է ամբողջ աշխարհին բացատրենք, որ ժողովուրդ ջան, այդ սրանք մեզ ուզում են ոչնչացնել։ Միակ տարբերակը, որ մեզ չոչնչացնեն, նաև որ մենք իրանցից կտրվենք հնարավորինս չափ, եւ դրա հետ մեկտեղ ունենանք հզոր տնտեսություն եւ հզոր քաղաքական ներուժ, հզոր բանակ եւ այլն եւ այլն եւ այլն։ Իսկ այդ վարկաստերը մենք այսօր ունենք, եւ եթե ինչ ունենք, որ ինչ ես հույս ունեմ, եւ չէ, մենք ունենք ամենակարևորը, մենք ունենք այդ ներուժը միասնական, այո, մի գրամ ես չեմ հասկացում, դե գիտեք, այսօր ցավոք այն վիճակը չի, որը երազելի է, բայց ես հավատում եմ, որ հետևողական քայլերով մենք կարողանանք հասնել այդ վերջնական նպատակին, որի մենք բոլորս ձգտում ենք։ Հայաստանը հայերապետական դաշնակցությունը Արցախի կորում է կազմակերպել, բանկավաճ Հայաստանի հրավիրեն բանկավաճ։ Այո, մասնակցել է իմ քայլը պատգամավորներ։ Բանկավաճ Հայաստանի կորում մասնակցել։ Ես, իմ քայլը պատգամավորներն էին մասնակցում կորումին, Լուսավոր Հայաստան ուսակցության պատգամավորներ մասնակցում, բարգավաճեցի, իհարկե, դա ըստ էության, ասենց մի հատ էքսպերտային մի հարթակ էր, որտեղ բոլոր կրկնում եմ, բոլոր ներկայացված ուժերը այնտեղ էին։ Ինչ ակնկալել այդ ֆորումի արդյունքներից։ Սենց ասեմ, այստեղ ամենակարևորը, որ այն քայլերը, հա, ըստ էության դիվանագիտական ձևակերպման խնդիր էր կանգնած, որովհետև ռազմական դաշինք մենք ունենք դե ֆակտո Արցախի հետ 88 թվականից։ Այստեղ ավելի ճիշտ այդ մեր զինանոցն է դիվանագիտական, որը ոնց եւ երբ եւ ինչ ձևով կարելի է ճիշտ ձևի օգտագործել։